Տիկին Ղազարյան, հիմնավորումներ, այսօր ընկի փոփոխության հիմնավորումներից մեկի ժամանակ, հիմնավորումից մեկը նա էր, որ դուք նշեցիք, որ այո, տարածված է, եւ արդարադատության նախարարը, փոխնախարարը նշեց, թե որպես հիմք վերցրել են այն փաստը, որ 200 դեպքի համար անհրաժեշտ է 500 միլիոն եւ ավել ծախս. Հիմա ես ուզում եմ հասկանալ, այդ 200 դեպքը ինչ որտեղից է եկել, ուղակի հաշվարկ է 200-ի համար եւ ծախսվել է այսքան, թե իրականում լուրջ հետազոտությունների արդյունքում մենք սկսում ենք առնվազն 200 դեպքը գոնե լուծել։ Ա, եթե դուք ուշադիր եք եղել, նախ ասվել էր, որ ուսումնասիրվել է այդ հարցը եւ տարբեր երկրների, Կանադայի, ուրեմն Իսպանիայի եւ այլ երկրների փորձը, Ֆրանսիայի փորձը ուսումնասիրվել էր։ Մենք գիտենք, որ մեզ մոտ էլ այդքան նորմալ չէ այդ իրավիճակը, բռնության հետ կապված խնդիրների մասին եմ ասում, միշտ չէ, որ բարձրաձայնում են, այդ 200 դեպքը եթե արդեն կա, նշանակում է մենք ունենք խնդիր։ Թեկուս մեկ մարդու նկատմամբ, եթե բռնությունը իրականացվում, ապա պարտավոր ենք մենք այնպիսի միջավայր ստեղծել այդ մարդկանց համար ընտանիքում, որ բռնությունը կանխանգերել։ Տիկին Մկրտչյան, հա, ունեմ ժամանակ, տեսեք, դուք ասում եք 200 դեպք է, չէ, գրանցվել, ասում են այդպես է, ճիշտ եք, 200 կարող է 300 էլ լինի, չեմ կարող ես ասել, փորձագետները նշել են, որ կա 200 դեպք։ Արձագանք, Տիկին Ղազարյան, այդ ես չի, որ ասում եմ 200 դեպք, այդ դուք եք ասում, եւ ես ներկայացուցիչ եմ, եւ ես փորձում եմ հասկանալ, որտեղից ծնվեց 200 թիվը, Կանադայի, Ֆրանսիայի փորձը, չէ, հիմա տեսեք, հիման վրա ուսումնասիրվել է փորձը տարբեր երկրների, Տիկին Ղազարյան, թույլ տանք հարցը տա, հետո պատասխանեմ, տարբեր երկրների փորձը, ես դեռ չեմ ասում, Տիկին Ղազարյան, սպասեք մի վարկյան, Ֆրանսիայի, Կանադայի փորձի ուսումնասիրությունից դուրս բերել 200 թիվ աբսուրդ է, կներեք։ Ես ուզում եմ հասկանալ, դուք նշում եք 200 թիվ, որտեղից է ծնվել 200-ը։ Կներեք, էլի դուք այնպիսի հարց եք տալիս, որ դա հասնում է աբսուրդի։ Պարզ է, որ ես չեմ իրականացրել այդ փորձագիտական, չէ, այդ թիվը ես չեմ տվել։ Ինչպես եւ դուք, այնպես էլ ես, կառավարության ներկայացուցիչները ներկայացրել են, կառավարությունն է, չէ՞, բերել այս օրենքի նախագիծը, ուսումնասիրել են մարդիկ, տարբեր փորձագիտական խմբեր եւ վեր են հանել այդ թիվը։ Ես Թովմասյան, հասկանում եք, նույն հարցը կարող են